ես չեմ հիշում Հայաստանում որևէ կառավարություն, որը չի արտահայտել, որ ցանկություն ունի պայքարելու։ Նախկինել է հայտարարել, շորենքներ է փոխել եւ այլն։ Վստահ եմ, որ ես նույն կառավարող կառավարությունը նույն ձեւի ցանկության խնդիրն է արտահայտելու։ Ավելի վստահ եմ, որ իրենք ունենալու են քաղաքական կամ անել ավելի ուժեր խնդիրներ, բայց ինձ ամենաշատ հետաքրքրում է, իսկ արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացին ցանկանում է նույնպես դառնալ կոռուպցիայի դեմ պայքարի ընդհանուր ընկալման մեջ այն մասնակիցը, որը իր բաժին ներդրումը կանի։ Եվ ինձ թվում է, ես հուսով եմ, որ մենք նոր Հայաստանում հենց այդ տեսակի քաղաքացում կունենանք, եւ այդ ամենը չպետք է ընկալենք, որ այլևս ոչ թե հարցը դնենք, արդյոք կառավարությունը ցանկանում է, այլ արդյոք կառավարությունը այնպես է անում, որ բոլոր քաղաքացիներս դառնանք մասնակիցը կոռուպցիայի դեմ պայքարի։